Ամերիկացիները արդեն $140 միլիոն են հատկացրել Սյունիքի ամերիկյան ճանապարհի Թրիփի նահանգների նախագահի պատվին կոչված միջազգային խաղաղության ու բարգավաճման երթուղու համար, որն ապահովելու է Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ անցումը։ Նախնական է, ասում է վարչապետը, ինչ վերաբերում է կոնկրետ ներդրումներին, ապա Փաշինյանն առայժմ չի կարող թվեր հստակեցնել, վերջնական հաշվարկներ դեռ չկան սեղանին։ Այսօր որևէ մեկը թիվ ձեզ չի կարող ասել, որովհետև ենթադրենք երկաթուղին պետքա կառուցվի, չէ՞։ Ինչ արժի այդ երկաթուղին։ Ինչքան է պետք ներդնել այդ երկաթուղ։ Այսօր ոչ մեկ չի կարող ասել, կարող են լինել փորձագիտական գնահատականներ, բայց դրա համար պետք է տեխնիկատնտեսական հաշվարկ, դրա համար պետք է նախագիծ եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն միայն նախագծի հաստատումից եւ հաշվարկից հետո ամեն առանձին նախագծի գինը կպարզվի։ Թրիփով անցնելիս ադրբեջանցիները հայ սահմանապահի Մաքսավորի երես տեսնելու են, արդյոք Ամերիկայում օրերս ստորագրված փաստաթուղթը հայ ծառայողներին այդ ճանապարհի միայն երկրորդ պլան չի տանում, այնպես ինչպես հիմա Զվարթնոց օդանավակայանում է։ Լրագրողի հարցին Նիկոլ Փաշինյանը նույն համեմատությամբ է արձագանքում։ Զվարթնոց օդանավակայանի կարգավորումները գործում են արդեն շատ երկար ժամանակ եւ դրանից Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը հենց Զվարթնոցի հետ կապված կարգավորումներով որևէ կերպ չի տուժել եւ հետեւաբար այն ինչ տեղի ունենում Զվարթնոց օդանավակայանում, Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կամ հենց մայրաքաղաքի հարևանությամբ նշանակում է նույնը կարող է տեղի ունենալ Հայաստանի Հանրապետության ցանկացած այդ տարածքում եւ դա մեզ համար ընդունելի է։ Իրանի մտահոգությունների մասին վարչապետն ասում է Իսլամական Հանրապետությունից հնչող բոլոր հայտարարությունները կառավարության ուշադրության կենտրոնում են, հիշեցնում է հայ-ադրբեջանական Ամերիկայի նախախաղաղության գագաթնաժողովից ընդամենը 10 օր անց Երևանում ընդունեցինք Իրանի նախագահին։ Փեզեշքյանի հետ Փաշինյանը իր բառերով երկար մանրամասն հանգամանալից զրույց է ունեցել։ Հիմա եթե դարձյալ հարցեր կան, Հայաստանը պատրաստ է արձագանքել դրանց, փարատել մտահոգությունները։ Բոլոր հարցերի պատասխանները տվել ենք, բայց մենք նաև ասել ենք, որ հետագայում հարցեր ծագելու դեպքում մենք պատրաստ ենք եւ մենք անընդհատ կապի մեջ ենք եւ պատրաստ ենք բոլոր հարցերին պատասխանել, եթե հրապարակված տեքստից հետո այլ հարցեր նույնպես ծագում են։ Հայաստանը Իրանի պետական անվտանգության դեմ որևէ քայլ չի անի, Երևանում կա նաև հակառակ ակնկալիքը, շարունակում է վարչապետը։ Ինչ վերաբերվում է բալանսավորված կամ բալանսավորման կամ հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությանը, ընդհակառակ կարծում եմ Թրիփը հենց այդ արտաքին քաղաքականության շատ տեսանելի եւ շատ կարեւոր հաջողություն է։ Այստեղ խնդիրը այն է, որ բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության էությունը եւ նպատակները պետք է հասկանալ։ Խաղաղության ինստիտուցիոնալացման քայլերը, քանի դեռ տեղի չեն ունեցել, նշանակում է աշխատելու տեղ կա, վստահ է երկրի ղեկավարը։ Օբյեկտիվ խոչընդոտներ չկան խաղաղության պայմանագիրը վերջնական ստորագրելու, կոնսուլտացիաները կշարունակեն Ադրբեջանի հետ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։